Շահբազ Մելիք Ժամանակով մարդ հմկեր, էն օր անուն Շահբազ Մելիք էր, շատ հարուստ մարդ էր, մեկ կնիկ ուներ, էն օր տղա չկեր, հինքն փափագ էր մեկ տղա էլներ ուր, եբ տղա չեղավ, հուր կնգան ասաց, արի էրթանք էջմիածին, աղոտ քինենք, Աստված մեկ տղա տա, գացին էջմիածին, խնդրեցին, որ Աստված էնոանց տղեմ տա, հևարման գախ, որ ժամենկելնին, Շահբազ Մելիքի կնիկ, մեկ խորոտ հետիմըմ տեսավ ժամուտուր, շատ ուզեց էտա տղեն, էն էլ 12 տարեկան էր, էնու սրտի մեջ ասաց, կխնդրեմ Աստծուց, ինչքան ես եսա տղեն սիրեցի, Շահբազ Մելիքն էլ ինպես սիրա, որ տանեմ ենեմ զի խոգազավակ, կարելիա, որ ես եկա ըստա ուխտի խամար, որ զի տղա եղեր, Աստված եսա տղեն էտ ուզի, մնաց, չուր հիրիկուն, Շահբազ Մելիք եկավ ուր հոդեն, կնիկ ասաց, Շահբազ Մելիք, Աստված մեկ տղե մատվե մե, ես շատ սիրեցի, տուն էլ տես, խի տ սիրես թի չէ, Շահբազ Մելիք տղեն օր տեսավ, խնդ կնիկ շատ սիրեց, տղին խարցուց, դու վար տեղացիս, խերունիս, մերունիս, բարեկամ ունիս, ասաց, չէ, ես զինք եսա տեղն իմ տեսի, ասաց, ինչը խքյա եսա տեղնիս տիսե, ասաց, ես 8 տարեկան, պարսիկի խուաղի միջից եբ որ գաղ թվանք, ինձի խետա պերած, թալածան եսա տեղ, որպ աննով ընզիկ կպախեն, ասաց, լավ կեղի տղա, քու անուն ինչա, ասաց, իմ անուն աղավանա, Շահբազ Մելիք տղին ասաց, թե քեզ շատ ուզեցի, իմ կնիկ խնձի հավելի ըսքեք ուզա, որ մենք քե տանինք, մե տղա ինենք, դու տգաս էղիս մե տղա թի չէ, ես էլ շատ հարուստ եմ, իմ մալ կմնա քե, կտեսնաս իմ տերուտնի ժամանակն է, ինքան որ էղի զի հիշատակ, ասաց լավ կեղի, ես չխո շատ կուզեմ օրզի խեր մեղի ու մեր մեղի, ես ամլախ եղջ ու շիվար չմնամ, ասաց շատ աղեք, վաղ չէ մեգել օր ճամբախ կելնինք, էրթանք մեր տուն, քե կտանիմ խետ, եկան էնոնց տուն, Գեղացիկ հմեն գացին հարեջ, թե Շահբազ Մելիք դու կացիր ինչ խնդրելու, օրշնյալ ասված քե տղե մետու արիր պերիր խետ, Էնել գոհացավ Աստծուց ասաց, Աստված զի էտուր, 5-6 տարի մատեին կնաց, տղեն եղավ 17 տարեկան, կարուն որ պացվավ, էնոանց կարգ էր, կարգ կտաներ կարծեր, էնոանց կեղ, թաղմ քուրտ էր, մեկ էլ խայ էր, կեղի մեջ աղեմ կեր, անուն Դավրեշ աղա էր, Դավրեշ աղին աղջիկ ըմկեր, 15 տարեկան էր, անուն Փարիշան, էնի ու աղավան, կարներ կխարնեն հիրար, կտանեն կարծեն, տղեն պարկավ կնավ, աղջիկ հիշար մնաց, որ կարներ չկուրուսեն, տեսավ աղջիկ, որ տղի պերնից իսպես շողի պամ, դուս կելներ կմտեր ներս, տղեն հիշարցավ, աղջիկ ասաց, աղավան, որ դու կնար, շողի պես պամ կելեր կմտեր քու պերան, էնի ինչ էր, ասաց, մենք մկրտվիր ենք ավազանի մեջ, էնի մեր օրենքի, մեր մերոնի շնորքնա, ասաց, հապա հերզի չկա, ասաց, դու քուրտ ես, ձե մկրտութեն չկա, դուք անմերոն եք, աղջիկ ասաց, աղավան, արի զի տար մկրտա, էտ ալուս ես էլ տեսիմ,
ասելուն խետ, Աստված տղի խելք փոխեց, աղջիկ տղեն զիրար սիրեցին, աղջիկ տղին ասաց, իմ խեր աղայա, որ հիմնա, քիկել, զիկել, քուխերն էլ կսպանա, տներն էլ կվառա, մնաց չուր են մեկել օր, կարներ տարան, կարծան, տեսավոր, երեցմ էնդեղ են կգեր, աղավան ասաց, Փարիշան, տերտեր գո կգա, ես երթամ զեմ բերեմ էսատեղ, օրքե մկրտա, մարդ չհիմնա, աղավան վազեց, գնաց տերտրոց առիջ, ասաց, տեր հայր, ես կե բամ տասեմ, համա չեղի դու հուրիշներուն ասես, ասաց, չէ տղա, ես տերտերիմ, օրզի խոստովանան կեղի, ես մարդու կսա չեմ իներ, իրավունք չունիմ ուր ասեմ, ասաց, ես ու դավրեշ աղի աղջիկ հիրար շատ կուզենք, մենք հիրար տարնինք, կխնդրիմ, որ դու գաս, ենի մկրտիս, որ մեկ մարդեմ չիմանա, տերտեր ասաց, զավակս, դավրեշ աղեն որ հիմնա, Անձի ել կսպանա, քյա ել քուխերն էլ կսպանա, ասաց, չեղի տերտեր, ուզես, չուզես տգաս, ասաց, վանչ մաստուպ կախնցի, վանչ մերանի շիշ, վաղ առավոտուն կարիմ, կկամ, մկրտութեն կենեմ, կարներ պերին կեղ, չուր առավոտուն, առավոտ շոտ տերտեր էլավ եկավ, աղջիկի պեր հաղպրի մոտ, չոլ խծուց, մերան թապեց վերեն որ դը մկրտա, տերտեր ասաց, քավար չկա, առանց քավարի մկրտութուն չեղի, տեսան որ սարից, մեկ մարդեմ, գյլ խվեր կգա խնդինանք, տերտեր ինանք վախեցան, ասին թիքուրտա, եկավ, տեսան որ մեկ ջուաջ մարդեմ, որ 10 մարդու գյուրա կղուվատ ուներ, ասաց, տերտեր, դու էդ ինչ հաստա կենեք, ասաց, բամ չեն կենի, ասաց, զի տասեք, թի չէ ձեր իրեկնել ըստա կսպանեմ, տերտեր չասաց, աղավան ասաց, ես դավրեշ աղի աղջիկին կսիրեմ, տերտեր զորով պերերեմ, որ կնքա, որ առիմ, մկա քավար չկա, էտա փայլևանի անուն արազատ էր, ասաց, ես աջմաշահի փայլևան եմ, եկեր եմ էսա կողմեր կան կգամ, խի ինչ կա, ինչ չկա, որ ձիտեսա եկա, մկա ես ձե քավար կեղիմ, Փայլևան արազատ եղավ քավար, աղջիկ մկրտեցին, տերտեր հուր կեղ գնաց, արազատներ սար գնաց, աղավան աղջիկ մնացին չուր հիրիկուն, գարներ տարան տուն, ըսկի մարդեմ չիմցավ են մկրտութեն, են մեկել օր, գարներ առան տղեն ու աղջիկ, էլմել տարան կարծան, աղավան պարկավ քնավ, աղջիկն էլ են ու կուշտ քնավ, աղջիկ տեսավ, աղավանի պերնի էտաշող պերն են կելեր, կմտեր հուր պերան, հուր պերնից կելեր, կմտեր աղավանի պերան, ասաց օրշնի ալաստված, մեկ էլ էսա լուս տեսա, թխ մերնիմ, 2 տարի էդպես ընցավ, մեկ Մահմուդ աղա տաճիկը եկավ դավրեշ աղի մոտ, օրենոր աղջիկ ուզա որ լամկուն, ուզեց ու պայման կտրեց, որ 2 ամիս նորեն գա տանի, օրենոր ջհեզ ենենք, խալապ խագուստ ենենք, թադարիք հմեն ենենք, ասաց լավ կեղի, ենոր նախտ կտրա, փարեն տամ, 2 սորա կգամ, իմ խարս կարիմ կերթամ, աղավան չհիմցավ, են մեկել օր աղջիկ գնաց, աղավան տեսավ ասաց, զի ուզածան, դուրիս զի ճամբախմ կնդի,
որ զի ճամբաղ չկնդիս, զի պանցր տեղիս կթալիմ տակ, կմերիմ, էտա լուս չեմ իտա, խավար չեմ արի։ Տղեն ասաց էնոր. Ես իմ խերմեր, վարձ գարներ կտանենք, քաղաք ծախենք, տառնամ կամ քեմեք ճարմ կենեմ։ Են մեկ էլ օր Շահբազ Մելիք առավ կառներ ու ըստղեն տարավ քաղաք օր ծախա։ Իրեք ավուր ճամբաղ զատնա։ Կառներ ծախեցին, Շահբազ Մելիք կենաց օր փարատ առնի, քաղքի մեջ աղավան կուրուսավ։ Շահբազ Մելիք ինքան կանեկավ, տղեն չկնդավ, էդ հող կենաց, ասաց թե տղեն տուն ակաց է։ Կենաց տուն, կնգան խարցնեց, ասաց, կնիկ, աղավան չեք է։ Ասաց, չեղի տղին պա մայեղ է, սպանացան, խիվնդու թե մայեղ է։ Մելիք ասաց, չէ, իսկ ացի պարեն արա, տղեն իմ վերեն կուրուսավ։ Ենոան կսկսեցին տղի խամար լաց։ Աղավան կմնա քաղքի մեջ, տեղմ չկնդի օր պարկի։ Մութն կտավերեն, կկծկի սարին պատի տակ։ Էդա շենք շահի աղբոր նստած տունը։ Շահի աղբոր կնիկ օր կելի տուս կերթա, կտեսի մեկ տղեմ գո կծկե պատի տակ։ Կխարցուցա կասա, դու ինչ տղա ես, որ իսա տեղն ես մնացե։ Աղավան կասա, ես կարիբ եմ, տուն տեղ չկնդա, ես էլ եկա կծկա էսա պատի տակ։ Շահի աղբոր կնիկ տղին կարի կտանի ներս, խաց կկերցուցա, չայ կխմցուցա ու կխարցնա թե վեր տեղացի ես, քու ջնս հուստա, վեր տեղեն եկար, քու անուն ինչա։ Աղավան կասա, ես որբ եմ, իմ անուն աղավանա։ Շահբազ Մելիք զի տարերա, իրե ուր տղա կպախա։ Կառներ պերին կստա ծախեցինք, իմ խեր իմ վերեն կուրուսավ, մկա ես տուս եմ մնացեր։ Շահի աղբոր կնիկ կշփոթվի աղավանի անունից։ Կելի լալով կփաթոթվի աղավանի վիս։ Տղեն կզարմանա, կասա, էսա ինչ է էսա կնիկ իմ երեսներ կպագա, կփաթոթվի իմ վիս։ Կնիկ կասա, մը զարմանա, դու իմ աղբոր տղեն ես, գաղթելու ժամանակ շահի աղբեր իմ խորոտկութնի խամար զորովեն էբեր հուր խամար։ Մնաց չուր հիրիկուն, շահի աղբեր եկավ տուն, ասաց, կնիկ, իսա ինչ տղայա էսա տեղ նստերա։ Ասաց, իմ աղբոր տղենա, իմ ասքից մարդ չմնաց է, մենակ ենին ամնաց է։ Խի ինչ տենես, ինչըղ տպախես, թիտը մլես տուս։ Շահի աղբեր ասաց, կնիկ, քու խատրի խամար, ինչը խուզես ինպես կինեմ։ Ասաց, իմ աղբոր տղեն հալա ճիժա, ճամխա թղծի հեցնել սուրվի։ Աղավանի խալվներ փուխեցին, ճամխեցին ծիերու մեջ։ Լավ ծի խեցնիլ սորվավ, քանի մավուր մեջ, չուր ծի խեցնիլ սորվավ, ամիսëm ընցավ։ Մնաց մեկ ամիս որ աղջիկ տտանեն։ Հիրիկուն որ աղավան քնավ, աղ քաշեց։ Խորքուր ասաց, տղա, անոթի կմնաս, թի ծարավ, որ աղ կքաշես։ Ինչ ուզես եսենի քեզի կտամ, ինչ գործ որ ուզես, քեին գործին կճամխեմ։ Աղավան ասաց, չէ խորքուր, իմ ցավ պաշխապանա։ Խորքուր ասաց, քու ցավ զի ասա, թե ինչա քու ցավին մեկ ճարպ մենեմ։ Աղավան ասաց, ես ու դավրեշ աղի աղջիկ հիրարու շատ կուզենք, հիրար տարնինք, մկա չա ճողվի, մարդ էլ չկա որ ընձի խամար պերի, էսօր խամար աղ կենեմ։ Խորքուր ասաց, աղավան, դու խայ ես ենի քուրտա, ինչըղ դու ենի տարնես, ինու խեր քե կսպանա։
ասաց աղավան, «Եղի չեղի ես էնի տառնեմ»։ Խորքուր շիվարած մնաց։ Ասաց, «Որ էնպես ա, ես ճամխեմ Արազատ փայլևան պերիմ տնիմ խնդքե։ Գնա քո խորտուն, որ աղջիկ առնես պերես»։ Ճամխեց Արազատ փայլևան եկավ, ասաց, «Շահիկին, դու ընչի խամար ես զիկ կուզե»։ Շահիկին ասաց, թե «Իմ աղբոր տղիքի հետ պիտի երթաս ինոնց կեղ, որ ճամխներ զարարım չելնի իմ աղբոր լաճուն»։ Ասաց, «Բե աղբոր լաճ տանիմ»։ Փայլևան Արազատ, որ աղբոր տղեն տեսավ, շատ խնդացավ, ասաց, թե հեսի աղավան ա, ես էնոր քաբոր եմ եղե սարի մեջ։ Շահի աղբերկին ասաց, «Դու ինչ եղենոր քաբոր ես եղե»։ Ասաց, «Երբ ես կացի կանգալու են երկիրներ, շահի ամրով, սարի մեջ տեսա որ մեկ տերտերım, մեկ տղեմ, մե աղջիկım էնտեղ կայնած են։ Էնտեղն էլ քանիմ խատ կառ կարածին։ Կացի անոնց խարցնեցի, թե դու ինչ մարդ եք, ինչ կենեք ես ատեղ։ Տերտեր բամ չասաց, աղջիկն էլ ծեն չեխան։ Աղավան ասաց, ես եսա աղջկեն շատ կսիրեմ, տարեմ։ Տերտեր բերերեմ, որ մկրտա, մկա քավոր չկա։ Ես եղա էնոր քավոր։ Հիմա ես շատ ուրախ եմ, որ տղեն առնեմ, տանեմ հուր կեղ։ Շահի աղբոր կին վախեցավ, ասաց, իմ աղբոր տղին պիտի սպանեն, որ քրտու աղջիկ խայացուցե, պիտի առնի։ Արազատ փայլևան ասաց, էն էլ դուք մտածեք։ Շահի աղբերկին ասաց, աղավան, այդպես մեն է, որ շահ իմնա, քիկել, աղջիկն էլ կսպանի։ Ասաց, խորքուր, չեղի, ես աղջկեն խոսք տվեր եմ, էնոր ժամանակ ամիս կես ընցերա, մնացեր կես ամիս որ կտանեն, ես պիտի երթամ խասեմ, քանի չն տարած։ Էլան Արազատ մեկ ծիխ եցավ, աղավան էլ մեկ ծիխ եցավ, եկան կացին էնոնց կեղ։ Չում գացին էնոնց կեղ, խելին եկեր էր, դավրե շաղի աղջիկ կուզեր որ տաներ։ Աղջիկ աղավանին կաչկեր, կասեր, չեկավ, զի խապեց, թուղեց եսա կրակի մեջ։ Հիրիկվան աղավան Արազատ խնդրած կացին խասան կեղ։ Մեկ աղջկան ասաց, թե աղավան եկավ, աղջիկ ուրախացավ, էլավ տուս աղավանին տեսավ, ասաց, խելին եկեր զի կտանի, դու ինչ կմտածես, դու որ տեղներ կուրիսե չու մկա։ Աղավան աղջկեն ասաց, պատրաստվի, առավոտ քեզ կտանիմ, յան քե կազատենք, յան մի երկսիս էլ կսպանեն։ Արազատ մեր քավոր, մեր խետնա, թիենի մի ազատա եսա խելից, եսա խարիր 50 ծիավորից։ Աղջիկ ուր պատրաստություն տեսավ։ Առավոտուն շուտ աղավան Արազատ ինոս ծիանք պատրաստացան, որ աղջիկ փախուցեն։ Աղջիկ տեսնալուն պես իրենց ծիանք խեցան։ Արազատ փայլևան աղջիկ առավ էնուծի ու թարք, քշեցին։ Քշելու ժամանակ կեղի կողքին մեկ քուրտեմ ինոնց տեսավ, ճանչացավ, թե էսի դավրեշաղի աղջիկն ա, որ փախուցին տարան։ Աղջկին կանչեց, ասաց, դու ար կերթաս էտա խայերու հետ, քու խելին եկերա, քեզ կտանին։ Շուտ քուրտ կնաց, լուր է դու աղջկե խորտ դավրեշաղին, որ Շահբազ Մելիքի լաջ աղավան մեկ էլ չճանչցա, քու աղջիկ փախուցին տարան։ Խելին եկերա, քեզ ամոթի։ Դավրե շաղան հերսոտավ։ Էլավ խելուն ու խոլամներուն ասաց, էլեք խեցնեք, ինենք ինոնց հիտև։ Խեցան, ինոնց հիտև ընկան 3 խարիր մարդ։ Ծիեր քշեցին, մեկ սահաթից ինոնց խասան։ Աղավան այդտեղ հիտուց պշկավ, տեսավ որ ծիանքներու թոզ երևաց չերևաց ինոնց մոտ խսցան։ Ասաց Արազատ, մեզի խասան, ինչ ենենք, զիկ էլ կսպանեն աղջկեն էլ քեզ էլ։
Արազատ փայլևան ասաց. «Թղգան, այնուանք իմ անուն չլեսած։ Հիմա ես ինոնց հետ կխոսիմ»։ Արազատ ծիուց իջավ տակ, ծիու յուլար էտուր աղավանին, կանչեց քուրտերուն, ասաց. «Մի գաք, մեղքիք, ետ տարցեք։ Աղջիկ տղեն զիրար կսիրեն, էնու խամար կտանիմ։ Թե որ չէ ետ չեք տառնա, ես շահի փայլևան Արազատն եմ, օր կռվում մեջ մտա, ծե հմեն կսպանեմ»։ Դավրեշ աղեն քրտերուն ասաց. «Մեկ խայու տղայա, կուզի մե իսա իրեք խարիր մարդուն վաղցուցելով ետ տա»։ Կռիվ բաշլեց։ Աղավան չի կանակռվի, Արազ փայլևան մի քա կկռվի։ Չուր ճաշու ժամանակ 50 մարդ սպանեց։ Դավրեշ աղեն վերուր փոշպնավ, ասաց. «Մեզնից 50 մարդ սպանեց, մենք չկարծանք ինու պամենել։ Թե չուր հիրիկվան կռվենք, 50-60 մեր կկոտորա, ֆայդա չեներ, տառնանք, երթանք մեր տուն»։ Տարցան կացին ուրենց տուն։ Էնպես մալուլ փիս կացին փեսի տուն։ Դավրեշ աղեն տարցավ, գնաց Շահբազ Մելիքի տան տուր կանավ, ասավ. «Մելիքին կանչեք թիգա»։ Մելիքին կանչեցին, ասին. «Տուս արի»։ Դավրեշ աղին քե կկանչի։ Շահբազ Մելիք հուրկնգան ասաց. «Օր զի կանչա տանի տուս, զիտը սպանա։ Էսա ինչ բալայեր մի խամար կնեցին կացին կեսախոգազավակ պերեցինք, էսա պատիճն իպե մեր կելող»։ Կնիկն ասաց. «Աստված ողորմած, բան չկա, գնա, մեկ խենք ինչ կասա, ինչ չասա»։ Երբ Շահբազ Մելիք եկավ դուս, Դավրեշ աղին մեկ փաթե մեթալ, ասաց. «Զի ինչ ես կանչի աղա»։ Ասաց. «Քյաֆր, դու չես գինա քե ինչի խամար եմ կանչե, քու տղեն իմ աղջիկ փախցուցե տար է»։ Շահբազ Մելիք ասաց. «Դավրեշ աղա, ես ինչ ենեմ, էն իմ տղեն չէր, մեկ հետի մեր ես պիրեցի տերեցի, ես ինչ մեղավոր եմ թի են քու աղջիկ փախցուցե, մեղավոր տղենա, գնա հետևեմ պռնա սպանա»։ Ասաց. «Կացի, 50 մարդ էլ վերա տվի, խիետ մեկ մարդմ կեր չճանչցա որներ, կասեր թե ես աջմուշահի փայլևան եմ, ես ետ տարցա էնոնք գացին»։ Շահբազ Մելիք ասաց. «Հավա ինչ կուզես աղա»։ Աղեն ասաց. «Խեձի քուծին, խնդրած երթանք բալքի քու խոսքով իմ աղջիկ ետ տարցուցենք»։ Շահբազ Մելիք ասաց. «Լավ կեղի»։ Էլան խեցան կացին։ Կացին կան եկան, էնուանց չտեսան, չգիցան, դորվեր են կացած։ Էնուանք թեղ աղջկա հիտև կանգան, մենք տառնանք աղավանի Արազատի վերեն, խենք որտեղ վեր կացին։ Աղավան Արազատ առան աղջիկ, կացին չուր սարիմ տակ։ Չիմամ կերդա, աղբուրեմ, ծիանք թողին արածալ, ուրենք խաց կիրան, ջուր խման, խանգստան պարկան։ Են սարի մեջ 40 զեբակ կմնան։ Էտա զեբակներ աղավանին ու Արազատին որ տեսան պարկած են հաղբրի վրեն, ասին. «Մենք իսա տեղ իսքան թալանտ ու բան իրեր ենք, իսա ճամխներ կտրվերա, մարդ չէ թա չի գա։ Իսա մարդեր ինչ մարդ են, որ եկած են իսա տեղ ռհատ պարկած են։ Յան իսանք խալիմ են, յան շատ կտրիջ են»։ Զեբակ բաշին ասաց. «Իմ դուլբին պերեկ ես նայեմ, խի իսա ինչ մարդ են»։ Դուլբով իշկեց, ճան չցավ, որ Արազատ աջմաշահի փայլևան էր։ Ընկերներուն ասաց. «Էսի աջմուշահի փայլևանա, ինոր խամար անվախ պարկածա, մետանք ետ պախկվենք, որ չիմանա էլնի մեզ սպանա»։ Կացին սարի մեջ պախկվան։ Արազատ չիմացավ։ Քանուց իլան վեր, էնուանք ծիանք պատրաստեցին խեծան։ Գացին խորկուրոջ տուն, շահի աղբոր կնգան մոտ։
Էն ժամանակ շահի աղբոր կին տեսավ, որ աղավան ու արազատ առին աղջիկ եկան կանան տուր։ Շոտ գնաց, առավ աղավան ու աղջիկ, եկավ տուն։ Աղջիկ տարավ մեկ հոդի մեջ պախեց, որ շահի աղբեր չգա չտեսնի, չուր միջոցըմ կնտի։ Մնաց չում հիրիկում։ Շահի աղբեր եկավ տուն։ Կնգան ասաց, քու աղբոր լաջ, իսա եղավ 7-10 օրա կուրս է, վար տեղներ կացե։ Կնիկ ասաց, են ու խوارդ խերմ կոր, կացեր էր էնոր տեսնելու, եկավ։ Ասաց, են տեղ ինչ կեր, ինչ չկեր, ինչ բասեմ կեր։ Կնիկ ասաց, շահի աղբեր, ես դու իրիք կնիկ ենք, կե մեկ պամպ տասեմ, թե իմ խոսքով չենես, յան զի չվնից կախեմ, յան պանցր տեղեն զիտը թալեմ տակ մերիմ։ Ասաց կնիկ, ասախ եմ, ինչ խնդիրա։ Կնիկ ասաց, իմ աղբոր լաջ, դավրե շաղի աղջիկ սիրերա, էսա քանի մոր օր գացեր էր, գնաց աղջիկնա փախուցեր բերեր, խենք դու ինչ կասես։ Ասաց կնիկ, թե շահիմնա լաչնել, աղջիկնել կսպանա։ Մեր օրենքի մեջ չկա, որ խայու տղա, քերտու աղջիկ խայացուցա փախցուցա, էդի շատ կեշպանա։ Կնիկ ասաց, գո բերերա, աստծու խաթր, մեկ աղբոր տղա ունիմ իմ ցեղական, էլ դու գինաս։ Շահի աղբեր հիրիգուն շահին ասաց, իմ կնգան աղբոր տղեն, աղավան, դավրե շաղի աղջիկ փախցուցե բերե, խիտու ինչ կասես։ Ասաց տղի վիզնել, աղջկենել, ջալադի պիտի տամ կտրել, էդի մեր օրենքին հակառակա։ Շահի աղբեր խնդրեց շահից, մեկ ճամբախım կընտնես, էդու անց վսքեր չկտրես, իմ կնգան ցեղականից մեկ էտա տղենա մնացեր։ Որ տղի վիզ կտրես, իմ կնիկ յան ուր կխեղտի, յան մեջտեղից տակ կթալա, իմ երկու ճշեր հետիվ կմնան։ Շահ ասաց աղբոր, ճամխա, լաջ աղջիկ բե, քննենք, թե ինչ պատճառով աղջիկ խայացեր, ինչ պատճառով փախեր։ Ճամխեց, լաջ աղջիկ առավ եկավ։ Լաջում խարցուց, թե աղջիկ ընչի բերեցիր։ Ասաց, աղջիկ ձի սիրեց, զի փափակավ, ես էլ բերի։ Աղջկեն խարցուց, ասաց, քե զորովա բերե, թե դու քու կամքով ես խայացե։ Աղջիկ ասաց, զի զորով չբերե, ես իմ կամքով եմ խայացե։ Շահ ասաց, դու ընչին թմախերիր, մալին երիր, ոսկուն երիր, ընչին թմախերիր։ Ասաց, նե մալին եմ թմախերեր, նե ոսկուն։ Ես տղան խնդրած գար կարծենք, տղան երբ որ քնավ, քնելու մեջ ես տեսա, շողի պես լուս պամ կելներ ու կմտեր են ու պերանվե։ Ես ենի ուր տեսա, տղեն որ հիշարցավ, ես խարցնեցի, ասի, աղավան, են որ դու քնար, ենի ինչ էր, լուսու պես կելներ ու կմտեր քու պերան։ Տղեն զի ասաց, մենք ավազանի մեջ մկրտվեր ենք, էդի մերոնի շնորքնա, կելի կմտի իմ պերան։ Ես էլ էտա լուսու խամար տղին սիրեցի, խայացա ու առա։ Շահն ասաց, շատ լավ, մենք ճամխենք, երկու վարդապետ, երկու խատ տերտեր բերենք իստեղ, որ ձեր ուրենք շատ լավ ուրենք հա, ձեր էսա կետի մեջ թող պսակեն։ Թե ձեր ուրենք շատ զորութենովի, ջուր պիտի դատրի, չուր ձեր պսակ եղի, եթե ջուր դատրավ, ձեր պսակ երին, դու ազատ եք, եթե չդատրավ, ձեր երկսվի վիզ և երկու քահանային ու վարդապետին պիտի կտրեմ։ Շահ հորոխկեց, երկու տերտեր, երկու վարդապետ էպի։ Վարդապետին տերտրոջ ասաց,
Մեկ խայու տղեմ քերտու աղջիկ փախցուցե պերե, էսոնց պսակ տենեք էսակյատի մեջ, եթե ջուր դաթրավ չումենոնց պսակ եղավ, արդեն դու հմմենել ազատ եք, որ չէ ջուր չդաթրավ, ձեր քահանաներուն ու վարդապետներուն վիզ կկտրեմ, որ չեղի սովորութեն։ Տերտրնիր, վարդապետնիր շատ վախեցան ինոնց ջանից, թե էսա ջուր խնձարած շատի, ինչեղ պետի դաթրի, որ մենք պսակ ինենք։ Ճամխեցին, լաջ աղջիկ բերին, օրտանին ջրու ապ պսակ են։ Բերելու ժամանակ Շահբազ Մելիք ու Դավրեշ աղեն, որ աղջկա հիտև կան կկեն, եկան պատահան։ Եբ հոր տարան ջրու պռուկ, քահանիկ, վարդապետներ, լալով, բորալով կանչեցին Աստված, թե մե ազատես էսա կազանի ծեռնեն։ Խարս փեսեն էջան ջրու մեջ, բաշլայեցին պսակ ինել, ջուր Աստծու կամքով դաթրավ։ Ինուանց պսակ երին, շահի ժողովուրդը մեն զարմացան, Դավրեշ աղեն ու Շահբազ Մելիք, որ գացած պատահած, ինուանքել զարմացան։ Պսակ բրծան ու խարս փեսեն ջրուց դուս ելան, ջուր սկսեց էրթալ։ Շահ ասաց, դու ազատ, կացեք դուար որ կուզեք։ Շահբազ Մելիք, Դավրեշ աղեն, առան աղջիկ տղան, բերին իրենց գեղ, դարան Մելիքի տուն։ Դավրեշ աղեն ենու կնգան պատմեց, ասաց, թե մեր աղջիկ աղավան որ առավ, գետի վերեն պսակեցին, գետի ջուր դաթրավ։ Ես փափագ եմ, որ ամբողջ տնով դառնանք խայ։ Կին ասաց, օրին պեսա ես էլ կուզեմ։ Տնով հմեն խայացան, աղավան էլ բերին, ուրենց տղա երին։